Պրոֆիլի հյուրը Հայաստանի վաստակավոր արտիստ Արթուր Կարապետյանն է, մարդ, ով իր արվեստով երկար տարիներ ձևավորել է հանդիսատեսի ճաշակը, հուզել և մտածելու տեղիք տվել։ Բարև ձեզ։ Ինչպես եք։ Փառք Աստծո։ Պարոն Կարապետյան, երբ հետևում ենք ձեր գործունեությանը, հստակ երևում է, որ դուք ցանկանում եք նաև ձեր արվեստով օգտակար լինել հասարակությանը։ Այսինքն խելացի խոսք, խելացի միտք փոխանցել, նաև փոխանցել մշակութային արժեքները և հայրենասիրության գաղափարը, այսինքն չգնալ բարձր վարձատրության փոխարենը էժանը մատուցելու հետևից։ Եթե մեր մասնագիտությունը հենց իր բնույթով, այնպեսին որ պիտի փորձես, մարդկանց համար է, մարդկանց մասին է և ինքն արդեն ենթադրում է, ինչ որ անում ես, մարդկանց համար ես անում և դա պետք է օգտակար լինի նաև մարդկանց, այնպես որ ես առանձնապես ջանք չեմ թափում մտածելու այդ ուղղությամբ, որտեղ գիտեմ, որ արդեն ենթադրում է դա, բայց փորձում մարդկանց իմ հնարավորությունների սահմանում փոխանցել այն ճշմարտությունները կյանքին միգուցե կարելի է այսպես անվանել, այն ինչը ինձ հարազատ է։ Նայեք, ընտանիքի մասին, նաև հայրենիքի մասին, մարդու մասին, իմ մասնագիտությունը, դերասանի մասնագիտությունը կամ թատրոնը, այսպես ասենք, մարդու մասին է, փորձում եմ հնարավորինս ֆիլտրել, հղկել, հասկանալ որն է ճիշտը, որը վնաս չի պատճառի մարդուն։ Եթե անգամ ժամանակին, երբ որ նկարվում է հեռուստասերիալներում, անգամ այդ ժամանակ էլ փորձում եմ հասկանալ, չէ՞ որ ես մտնում մարդկանց տուն, մարդը միացնում է հեռուստացույցը և այնտեղից տեսնում եք քեզ, ինչ ես ասում ես մարդուն, ինչ ուղերձ ունես, ինչ ես փոխանցում մարդուն։ Այսպես։ Դա շատ կարևոր է ինձ համար, որտեղ մենք պատասխանատու ենք հանդիսատեսի առաջ։ Պատասխանատվության մասին ասեցիք և հենց դուք փաստորեն տարբերվում եք շատերից, չեմ ասի բոլորից նրանով, որ ավելի շատ պատասխանատվություն եք կարծես զգում։ Ես չեմ ուզում ինձ առանձնացնել մյուսներից, այդ առավելությունը չեմ ուզում վերցնել ինձ վրա քավալիցի, ես կարծում եմ, որ իմ գոլեգաները բոլորն էլ ունեն այդ գիտակցությունը և բոլորն էլ պատասխանատու են, բոլորն էլ հասկանան, միայն ես չեմ, ես այդ առումով չեմ ուզում ինձ առանձնացնել։ Հասկանալի է։ Դուք հայրենասիրության մասին նշեցիք, հետաքրքիր է, ինքներդ ձեզ հարցրել եք, թե ովքեր ենք մենք հայերս, որն է մեր գլխավոր միսիան հիմա, 2026 թվականին, պատերազմից 6 տարի անց։ Գիտեք, հայրենասիրություն ինձ համար այդ լոզունգները չեն, որոնք գրված փակցրած են պատերին կամ սոցիալական ցանցերի էջերում, մեր այսօր արտնացար տանից դուրս եկար, այ հանդիպեցիր, առաջին պատած հարևանիդ ենթադրենք, ու ժպիտով բարևեցիր, սա էլ ինձ համար հայրենասիրություն, քո հարևաննա չէ, ժպտացիր, դու ժպտացիր, ստացար պատասխան ժպիտը, երկու քայլ արեցիր, հանդիպեցիր ինչ-որ մեկին, կողքով անցար, տեսար, օրինակ ասենք, շատ եմ սիրում երեխաներին նայել, շատ եմ ուրախանում, երբ որ տեսնում երեխան անհոգ, վազում է, խաղում է, այ կուզեի ինձ համար հայրենասիրության նաև դրսևորումներից մեկն էլ, որ մենք չասեմ անհոգ, բայց ուզենանք ապրել մեր հողի վրա, կյանքը այնպիսին դարձնենք, որ հաճելի լինի ապրել մեր երկրում և մեր երջանկությունը չփնտրենք ուրիշ տեղերում, այո դրսում։ Դրա համար ամենից պետք է մի շատ քիչ բան։ Տեսեք,
ամեն օր որ դու արտանում ես, պիտի հիշես, որ դու չունես միայն իրավունքներ, այլ ունես պարտականություններ, պարտավորություններ ունես հասարակության հանդեպ։ Փողոցով անցնելիս, եթե մեքենայով ես, երաժշտությունը այնքան բարձր պիտի չլինի, որ քնած երեխան արտանա քնից, ասենք անցնում է շենքերի միջով, հա, այս հարգանքը պիտի ունենաս, մենք պիտի իրար հարգենք, այս փոխադարձ հարգանք ունենալն էլ շատ կարևոր, երևի թե լավ ապրելու համար, իրար որևէ չպիտի անցնենք, իսկ մենք հիմա ինչ-որ աշխարհում ինչ-որ շատ բան խառնվել է իրար, մենք էլ ենք խառնվել իրար, շատ եմ նկատում արմունկներով այսինց, որ հրում իրար անցնում են, չէ, եկեք, ժամանակ չես կարողանում շատ բան ճիշտ ընկալել։ Իսկ ինչու մենք այդպիսին դարձանք, այդպիսին չէինք, չէ, երևի տարիներ առաջ։ Եթե համեմատենք օրինակ 30 տարի առաջ։ Գիտեք, բոլոր ժամանակներում այդ բանը եղել է մարդու մեջ։ Բայց գալիս են ինչ-որ ժամանակներ, երբ որ ինչ-ինչ հանգամանքներից ելնելով այդ վատ հատկությունները մարդու սրվում են եւ սկսում են գլուխ բարձրացնել։ Պետք է գիտակցել եւ դրա դեմն առնել։ Կյանքը իսկապես շատ կարճ է իրար վատ բան անելու համար։ Այ ասեցի, չէ, այդ մի ժպիտը առաջի պատած մարդուն։ Ինչ լավ է, չէ, որ այսինքն դուք նայում եք ինձ ու ժպտում եք։ Դուք ժպտում եք, ես էլ եմ ժպտում։ Իսկ ժպտացող մարդը չի ուզենա վատ բան անի։ Մեջդ ինչ-որ բան է արթնանում, ինչ-որ բարության մի ինչ-որ չափաբաժին է արթնանում, չէ։ Իսկ եթե իրար ավելի շատ ժպտանք, ավելի շատ բարություն կլինի մեր կյանքում եւ վատ բան անելու ժամանակ չի մնա։ Իսկ ինչ եք նկատում, հիմա սերն է ավելի շատ, թե ատելությունը մեր երկրում։ Չգիտեմ։ Մարդը միշտ ունի գեղեցիկի պահանջ։ Սեր թե ատելություն։ Գեղեցիկի պահանջը մարդու մեջ բնությունից է տրված։ Ինչից է ծնվում ատելությունը։ Երբ որ մարդի մեջ կորցնում է այդ գեղեցիկի զգացողությունը, բայց այդ պահանջը կա։ Ընդհանրապես պետք է խցանել, որ մարդը մեջ արտանա։ Այդ հարցում մարդուն օգնում է արվեստը։ Չարությունը ծնվում է, երբ որ մարդը դադարում է մտածել, դուրք է տալիս իր բնածներին։ 21-րդ դար բանական մարդու ծաղկման ժամանակաշրջանն է, չէ՞, պիկն է կարծես։ Այո։ Մենք պիտի չշեղվենք այդ բանից։ Մեզ ինքներս մեզ ուրիշ ճանապարհով չտանենք, դուրք չտանք մեր բնածներին։ Ես մի քիչ պակասում է կրթությունը։ Նաև այն գիտակցությունը, որ ինքնակրթության Իրանք ես անդադար սովորում եմ ամեն ինչից։ Փորձում եմ ինչ-որ մի դրական բան վերցնել ինձ համար։ Մենք շատ հաճախ ինքներս մեզ չենք ճանաչում։ Չգիտենք նաև մեր չգիտենք ով ենք։ Ահա։ Մենը շատ ինձ բարկացնում է դա։ Ինքնակրթությունը բերում է մարդուն մաքրումը նաև։ Քեզ հետապահում քո թող ներվի ինձ այս խոսքը կենթանական բնածներից։ Բերում է դեպի բանական մարդու դաշտ։ Այո, որ մենք մի փոքր մտածելով ապրենք։ Ես ձեզ վստահեցնում եմ, որ սերն ավելի շատ կլինի, քան ատելությունը։ Մենք դադարում ենք մտածել, դուրք ենք տալիս մեր բնածներին, դրա համար չարությունը տեղագտնում մեր կյանքում։ Տեսեք, խորհրդային ժամանակաշրջանում մարդիկ մեծանում էին, դաստիարակվում էին ռուսական եւ հայկական այդ հայտնի ֆիլմերի հիման վրա։ Իսկ հիմա մեր երեխաները ինչի հիման վրա են դաստիարակվում։
չգիտեմ, ֆիլմ նայում են մարդիկ։ Լինի ռուսական, հայկական, թե ուրիշ։ Մարդիկ հիմա ժամանակ չունեն երկար ֆիլմեր նայելու։ Այսօր TikTok-ի կարճ ռիլերի ժամանակաշրջանն է։ Մարդիկ երկար մտածելու, մարդը իր համբերությունն է կորցրել, շատ վտանգավոր բան։ Այն որ ասում են չէ, այս քայլ անելու համար հաշվի մինչև 10 նոր, ինչ են ասում։ Քիչ մտածի, բայց այսօր չեն 1-2 եւ փոխեցին, 1-2 եւ փոխեցին։ Տեսեք, մարդիկ ասում են ժամանակ մենք չունենք, արագ-արագ թերթում են, կարճ այսպես 15 վայրկյանանոց ինչ որ տեսանյութեր են նայում։ Եվ դա ինչի կարող է հանգեցնել։ Այսինքն ժամանակ չեն հատկացնում մտածելու, այսպես ասած, համար ժամանակ չկա։ Մտածելու համար ժամանակ միշտ կա։ Չգիտեմ, տարբեր տեսություններ կան, ես չեմ ուզում բանալ, բայց թե ինչի է սա հորինվել, ինչի է մտցվել մարդկության մեջ, հա, երևի որ երկար չմտածեն, առաջին են բնազդային մակարդակի վրա, հա, ընկալեն իրողությունը եւ պատասխանել կլինի էլի բնազդից դրդված չմտածող մարդուն հեշտ է կառավարել։ Անկախությունից հետո մեր հերոսների մասին պատմող ֆիլմերը, գեղարվեստական ֆիլմերը քիչ են, ինչու՞։ Ինչու մենք չենք նկարահանում մեր հերոսների մասին ֆիլմեր։ Հերոսներ նկատի ունեք։ Հերոսների նկատում ունենք նաև հայրենիքի համար, հայրենիքի մատուցած ծառայությունների համար, իրենց կյանքը չխնայած մարդկանց եւ ոչ միայն։ Ես չունեմ այդ պատասխանը, թե ինչու են քիչ, բայց իմ կարծիքով պետք է որ հերոսներ ունենք ռազմի դաշտում, բայց հերոսներ ունենք նաև կյանքում։ Այո։ Այո, նեքսովետականության ժամանակ կար այդ կար բանվորի տիպար, կար ինժեների կերպարը կար, զինվորականի կերպարը կար, որ այսպիսին պետք է լինի։ Չգիտեմ, ես մեր ժամանակակից կինոարտադրության մեջ եւ նաեւ թատրոնում այդ հերոսի տեսակը, հերոս չասենք այն մարդու, այն ինչ որ որպես օրինակ պետք է լինի։ Որպես օրինակ, այո, հա, որպես օրինակ, որպեսզի նոր սերունդը փորձի ինչ որտեղ այն լավ փորձը որ կա, դրական փորձը, օգտակար փորձը այդ հերոսի կերպարի մեջ խտացված փոխանցել նոր սերնդին, որ ամեն անգամ ամեն նոր սերունդ իր համար այսպես ասած Ամերիկա չհայտնաբերի։ Կա վերցրեք փոխանցել, հետո իրենք էլ դրա մի բան կավելացնենք, փոխանցեն հաջորդ սերնդին։ Այդ հերոսի պակասը կա մեր մշակույթում։ Թե ինչու է այդ պակասը, ինչով է պայմանավորված, ես դեռ դրա պատասխանը չունեմ, բայց որ կա կերպարի կարող մի քիչ բան հնչի օրինակելի չասեմ, բայց կերպար, որին կարելի է նմանվել։ Ոտքի կանգնելու կամքը երեք մասանոց ֆիլմում, որ դուք նկարահանվել եք ձեր գոլեգաների հետ, ներկայացրել եք հայոց պատմությունը, նաև ինքնաճանաչման թեմային եք անդրադարձել։ Ես ընթերցում էի կոմենտները, շատ ծնողներ ձեր շնորհակալություն էին հայտնում այդ ֆիլմի համար։ Արդյոք այն շարունակություն է ունենալու եւ գլխավոր նպատակը որն էր։ Այդ տեսեք վերնագրի մեջ հենց կա այդ ոտքի կանգնելու կամքը։ Մենք ֆիլմաշարը սկսեցինք նկարահանել ծանր ժամանակներից հետո 2020 թվականից հետո մենք այսպես ասեմ ընկերներով համախոհներով փորձեցինք մի օգտակար բան անել մեր հասարակության համար։ Հասկացանք, որ շատ դաժան մեծ հարված ենք կրել մեզ վրա, ինչ որտեղ նաև ծնկել ենք։ Կյանքը ամեն ինչ է լինում, ժամանակներ են
Այսօր կհաղթես, վաղը կպարտվես։ Եվ փորձեցինք անալիզ անել, հասկանալ, վերլուծել, հասկանալ, թե ինչ կարող ենք փոխանցել մեր ժողովրդին, որպեսզի օգնենք այդ վիճակից դուրս գալու համար։ Առաջին ֆիլմը, որ արեցինք, դա մեր հաղթանակների եւ պարտությունների պատճառների մասին էր։ Հաղթում ենք, երբ որ միասին ենք, բռունցք ենք, պարտվում ենք, երբ որ մեզ իրարից բաժանում են։ Տարբեր ձևերով, գաղափարներով, ֆիզիկապես։ Երկրորդ ֆիլմը, որ շատ կարևոր էր, ինքնաճանաչման մասին էր։ Քիչ առաջ ասացինք, ինչն է բարկացնում մարդուն, ինձ օրինակ նաև, որ դու չգիտես դու ով ես։ Մենք պիտի իմանանք ինչ պատմություն ենք ունեցել, ինչ անցյալ ենք ունեցել, ինչ ճանապարհ ենք անցել, որ հասել ենք այսօրվան։ Մենք մեր պատմությունը շատ հաճախ մոռացել ենք կամ մեզ նաև օգնել են մոռանալու։ Շատ վտանգավոր որ մարդը չգիտի որտեղից է գալիս։ Եվ ամենակարևորը ինքնահարգանքը։ Մենք դադարել ենք ինքներս մեզ հարգելուց, մենք մեր մասին շատ վատ կարծիք ունենք, որ մենք թույլ ենք, որ մենք փոքր ենք, որ մենք տկար ենք։ Բայց մենք այդպես չենք մեծացել, չէ՞։ Մեզ հետ կարող են վարվել ինչպես ուզեն։ Բայց մենք նման դաստիարակություն չենք ստացել, մենք մանկուց լսել ենք ծովից ծով Հայաստան, քրիստոնեությունը առաջինը ընդունած ազգ։ Ամենակարևորը բանը, ոչ միայն այդ ինֆորմացիան որ գալիս է, դու պիտի իմանաս ճանաչես քեզ հարգես, ու հետո անցնես գործողությունների շարունակությանը։ Պետք է ստեղծել այնպիսի երկիր, որտեղ հաճելի լինի ապրել, որտեղ ուզենաս ապրել, որից հեռանալ չուզենաս։ Այդ կախված չի որևէ, չգիտեմ, իշխող, չիշխող, ինչ-որ կուսակցություն, դա յուրաքանչյուրից է կախված, այ մեր զրույցի սկզբում էլ այն փոքրիկ ժպիտից, որ ես տեսա ձեզ առավոտյան ժպտացի, դուք էլ ինձ փոխանցեցիք ձեր ժպիտը։ Հա, մենք պետք է ապրենք ձեռք-ձեռքի տված իրար, քանի որ ունենք մեկ նպատակ։ Ստեղծել լավ երկիր։ Այս շատ կարևոր բան է, ձեռք-ձեռքի տալ, իրար ժպտալ։ Ինչ ես մի քիչ, մեր մեջ պակասում է։ Ես շատ կուզեի, որ մենք մի պահ ստոպ տայինք։ Այս ամբողջ այս խառնաշփոթը, որ կա, այս վատ համով ապուրը, որ էփել ենք, որից վատ հոտ է գալիս։ Մի րոպե ստոպ տանք։ Մի րոպե ժողովուրդ։ Մտնենք իրար աչքերին, այս քարը թափենք մեր փեշից։ Բոլորիս նպատակն էլ մեկն է, ստեղծել լավ երկիր։ Եկեք ոչ թե հակադրենք մեր հնարավորությունները իրար կամ մեր ցանկություն։ Եկեք ես բերեցի իմը, դու քոնը, եկեք քարը քարի վրա դնենք եւ կառուցենք մեր երկիրը։ Ոչ թե ես գամ քո քարը հրեմ, դնեմ իմը, հետո կգա ինձ հետո մյուսը իմ քարը իրան դուր չի գա։ Չէ, դրա համար մենք բան չենք ունենա, պատ չենք ունենա։ Պատը շարվում է տուն տան պատը, որ քարը քարի վրա ես դնում իրար հետ։ Եվ հիմք ունի։ Եվ հիմք ունի։ Եվ հիմք ունի։ Երբևէ մտածել եք Հայաստանից հեռանալու մասին։ Ոչ։ Չեմ մտածել։ Բայց հիասթափվել եք ինչ-որ։ Ինչից։ Ինչ-որ իրադարձություններից եւ ինչպես եք հաղթահարել։ Այ մարդիկ ինչի են գնում Հայաստանից, դուք ասում եք ստեղծենք լավը, որ մարդիկ ապրեն այստեղ։ Ես իմ երկրից երբեք չեմ հիասթափի։ Ինձ համար դա մարդիկ չեն գնում, որ հիասթափում են, շատ ուրիշ պատճառներով են բողոքում եւ այլն։ Ես օրինակ իմ առաքելությունը կյանքում ապրելու ես գտել եմ այստեղ իմ երկրում։ Եվ որևէ տեղ գնալու որպես տուրիստ խնդրեմ, որպես ժամանակավոր այցելություններ մեծ սիրով, բայց իմ արմատը այստեղ է, այստեղից է սնվում։
Սիրում եք ճանապարհորդել։ Շատ, ով չի սիրում։ Շատ եմ սիրում։ Բայց իմ արմատը սնվում է այստեղից, մեր տնից, մեր հողից։ Ամեն անգամ նոր ֆիլմում նկարահանվելիս սկսում եմ ամեն ինչ զրոյից, կարծես, չգիտեմ խաղալ։ Հոլիվուդյան դերասաններից մեկը այսպիսի բնորոշում էր տվել իր խաղին, իսկ ձեր մոտ ինչպես է, երբ նոր դեր եք ստանում, զրոյից եք պատրաստվում, թե ոչ։ Գիտեք իմանա չէ, օրինակ ասենք տարիների փորձ ունեցող դերասանը, մեկ էլ նայում ես մոտքից առաջ հուզվում։ Այդպես էլ պետք է լինի։ Կարևոր չի դու ինչ ես արել, կարևոր է, բայց այս պահին, կոնկրետ պահին, դու այն ես ինչ կաս, այս պահին դու նորից սկսում ես զերոյից։ Մեն են դերասանը, որ մոտքից առաջ չի հուզվում, մեռած է։ Համաձայն եմ այդ ձեր հոլիվուդյան դերասանի ասած, հետո ամեն անգամ սկսում ես զերոյից, այո։ Ու զերոյից չես սկսում, ես ինչ-որ բան, բայց ամեն անգամ վիսի զգացողությունը, որ դու առաջին անգամ ես, օրինակ ինձ մոտ էլ հաճախ այդպես լինում է մոտքից առաջ ներկայացումներ, որոնք ասենք 10 տարուց ավել խաղացել եմ, մեկ էլ հանկարծ գալիս է մի պահ, որ այնպեսի զգացողություն է, որ ոչ մի անգամ բեմ չես մտել։ Այդ իհարկե դա մի ակնթարթ է մինչև ոտքդ կուլիսներից դուրս գալը, հենց դուրս եկար մտար բեմ արդեն։ Քո տարիների փորձդ գալիս է քեզ օգնության ու քեզ չի թողնում, որ դու ընկնես բեմի վրա, բայց մինչև մոտ գործել այդ վախը, ես կարծում եմ շատ օգտակար է դերասանների համար մտածել երբեմն, այդ վախի զգացողությունը ունենալ։ Պարոն Կարապետյան, երբևէ գնացել եք զոհողության բացառիկ, այսպես, կերպար ստանալու համար։ Եղել այդպիսի պահ, բայց զոհողություն չէի անվանի ես դա։ Այոնեք երբ որ նկարահանում ինքնարեկացու մասին ֆիլմը։ Շատ կարևոր էին իմ մտքերը, ինքնամ այդ մաքրման ի վերջո ներկայացնել ես նարեկացին։ Դու չես կարող մտքով ուրիշ բան ուրիշը լինել և դա համար ես փորձում եմ ժամանակ իմ միջի վատ բնազդները զսպել և մաքրել, փորձում եմ շատ ու շատ իր լինել, գիտեք դա ինձ օգնեց, շատ հարցերում օգնեց, ես ավելի ինքնահարգանքը իմ անձի հանդեպ ինքս ավելի բարձրացավ։ Այդ ես դա զոհողություն չեմ համարի, ես դա կամարեմ մի աշխատանք, որ ամեն օր պետք է մարդի վրա տանի, բայց մինչ այդ չէի մտածել այդքան այդ մասին, բայց երբ որ սկսեցի ինքնակահանել, ես ինքս ինձ այդ ինքնապատրաստման այդ պրոցեսը, որ անցա, շատ օգտակար էր ինձ համար, հետագայում էլ։ Կարող ենք ասել, որ դա ամենաբարդ դերն էր, որովհետև նարեկացի էիք խաղում։ Ցանկացած դերել բարդ է։ Եթե լուրջ ես մոտենում, եթե մոտենում ես մասնագիտորեն, բայց իհարկե անշուշտ կան դերեր, որոնք բարդ են տրվում։ Այո։ Իսկ հետաքրքիր է թատրոնում եւ ֆիլմում։ Որն է ձեր ամենասիրելի կերպարը, որ դուք կերտել եք, կա՞ մի այդպիսին, որ շատ եք դուր գալիս, օրինակ ձեզ այդ կերպարում, կամ որ ամենաշատն է տպավորվել ձեր մեջ։ Կերպարներ շատ ունեն, որոնք ինձ համար սիրելի են։ Կերպարներ ունեն, որոնք արդեն չեմ խաղում, բայց ինձ հետ են։ Այո։ Օրինակ այդպիսի մի այդ կերպարներից մեկն էր նաև վերջին ուսուցիչը ներկայացման մեջ Պատանի հանդիսատեսի թատրոնում Մամյանի կերպարը։ Շատ կարևոր բան է ուսուցիչը, շատ։ Ու ես ունեցել եմ այդպիսի ուսուցիչներ։
Եվ փորձում էի այդ կերպարի մեջ իմ նաև իրենցից ինչ որ երանգներ կային, գույներ կային, ուսուցիչներ, որոնք մեն դասը չէ որ սովորեցնում էին երեխային։ Ես իմ կյանքի հանդեպ իմ պատկերացումները ձևավորել են իմ ուսուցիչները, շատ բաներ, որոնք հետո ես պրակտիկայում հետո հանդիպեցի ու համոզվեցի, որ իրենց ասածը ճիշտ էր։ Երևի թե իմ ամենասիրելի կերպարը, ամենասիրելի կերպարներից մեկը, այսպես ասեմ, Մամյանի կերպարն էր վերջին ուսուցիչը ներկայացման մեջ։ Եթե ֆիլմը հաջողություն է ունենում, դա բիզնես է։ Եթե ֆիլմը հաջողություն չի ունենում, դա արվեստ է։ Իտալացի կինոռեժիսորներից մեկի միտքն է, արդյոք կիսում եք այս կարծիքը։ Չեմ կիսում։ Ես հասկանում եմ, մի քիչ էլ հումոր կա դրա մեջ, բայց չէ, պարտադիր չի, որ հաջողություն չունեցող ֆիլմը արվեստ է։ Եվ հակառակը լավ վաճառող ֆիլմ ասես, որ արվեստ չի։ Այդպես չեք կարծում։ Այդպես չեմ կարծում։ Հասկանում ինչ եմ ասել, ինչ որտեղ նաև ժպիտը դեմքին։ Դուք 8-րդ դասարանից թատրոնում եք, 8-9-րդ դասարանից եւ ուրույն տեղ ունի թատրոնը ձեզ համար։ Եթե թատրոնը հանեք, ձեր կյանքում ինչ կմնա։ Երբևէ մտածել եք այդ մասին։ Չեմ մտածել։ Ու չեմ էլ ուզում մտածել։ Որտեղ ես սիրում եմ։ Իմ մասնագիտությունը սիրում եմ։ Եվ եթե երկրորդ անգամ ինձ առաջարկվել ընտրել մասնագիտություն, դարձյալ կընտրեի թատրոնը, կընտրեի դերասանի մասնագիտությունը։ Թատրոն դարձել է իմ կյանք։ Ձեր բոլոր դերերի մեջ կա մի այսպիսի անբացատրելի ազնվություն։ Դա ձեզ ինչպես է տրվում։ Բոլոր դերերում դուք չափազանց ազնիվ եք եւ երբ նայում եք, ձեզ հավատում են բոլորը։ Ազնիվ, այո։ Որտեղ ես իմ աշխատանքի մոտենում ազնիվ։ Չգիտեմ։ Եթե խաղում ես անգամ վատ կերպարներ, բացական իմ ջելոց իմ շատ սիրելի կերպարներ կան, որոնք բացական, այդպես ասած, կերպարներ են։ Ես գիտեմ, որ կյանքում դուք շատ ազնիվ եք։ Ո՞վ ասել։ Լսել եմ շատ մարդկանցից։ Այդպես է թե չէ դուք ասեք։ Չգիտեմ։ Ես ազնվությունը չեմ վերցրել, բան ես կամ այնպեսին ինչպեսին կամ մեկ համար կարող է լինեմ ազնիվ, մյուս համար ոչ։ Նայած ով ինչպես կնկալի, ես չգիտեմ։ Իսկ կյանքում խաղում եք։ Չէ, այդ մեկը չեմ սիրում։ Քանի որ շատ լավ գիտեմ խաղը ինչ բան։ Ես կյանքում փորձում եմ ապրել, այնպես ինչպես կարողանում եմ։ Խաղը գետնից բարձր, հարթակի վրա, որ անպայման պետք է ինքը գետնից բարձր լինի, բեմ, միայն բեմում։ Կյանքում ես ապրում եմ։ Հեռուստանախագծերից հրաժարվել եք տարիներ առաջ, ինչու՞։ Ես պիտի վատ բնավորություն ունեմ, ես պիտի իմանամ սկիզբը եւ ավարտը։ Բայց մի փոքր բարդ է, ես որքան գիտեմ, սերիալները նաեւ ընթացքում են գրվում։ Գիտեմ, այն զրամայր հրաժարվում եմ, դե չեմ։ Ես պիտի հասկանամ իմ կերպարային գիծը ուրա գնում, պիտի ճիշտ կարողանամ կառուցել փոքր մինի սերիալներում սիրով, բայց այն երկարաշունչ, որ տարիներ են տևում ու դու չգիտես ինչ զարգացում կունենա, ինձ համար բարդ է։ Որտեղ այդտեղ դերասանը նաև սպառում է իր ռեզերվը ամեն անգամ թող ինձ ներող լինեն, ոչ մի դեմ բան չունեմ, բայց ես չեմ կարողանում, ես պետք է իմանամ A կետից B կետը, ճան այդ հատվածը եւ ինչ անկած դրա արանքում, որ կարողանամ
ճիշտ կերպար կառուցել։ Իսկ սերիալներում նկարահանվելուց առաջ դուք ինչ-որ պահանջներ դրել եք, ի՞նչն եք հաշվի առել, օրինակ երբ ընդունել եք առաջարկը սերիալում նկարահանվելու, ի՞նչն եք հաշվի առել։ Քիչ առաջ ասացի, նախ պիտի հասկանամ թե կերպարս ինչի համար է այս սերիալի մեջ, ինչ ասելիք ունի, ինչ զարգացումներ կան, եթե ինձ գոհացնում են, աշխատում եմ, եթե ոչ ուրիշ, առանձնապես ուրիշ պայմաններ, որպես այդպիսին չկան։ Պարոն Կարապետյան, այս ծրարի մեջ չեմ ասի սուր, բայց անկեղծություն, այսպես ենթադրող հարց է, եթե ցանկանում եք կարող եք կարդալ եւ պատասխանել, եթե ոչ, կարող եք նաեւ չպատասխանել, խնդրեմ։ Այո, կարող եք բացել, կարդալ եւ եթե ցանկություն ունենաք, կարող եք պատասխանել, եթե ոչ, ոչ։ Եվ Պիտի հնչեցնեմ հարցը։ Եթե ցանկանում եք։ Որ նախագիծը կջնջեիք ձեր կարիերայից եղել է մի նախագիծ, որում նկարահանվելուց հետո ամաչել եք։ Չի եղել։ Չի եղել։ Չկա նման բան։ Ու պարկաս։ Շատ լավ։ Պարոն Կարապետյան, դուք հոյակապ ասմունքում եք եւ դուք ասում եք, որ պոեզիան դա տողը չի, այլ տողատակն է։ Ինչ կլինի, եթե մարդու մեջից հանեն պոեզիան։ Մենք ունենք համաշխարհային մակարդակի պոեզիա։ Ես դա ամեն անգամ ասում եմ ու միշտ ասել եմ։ Շատ մեծ պոետներ ունենք եւ պոետիկ շատ հզոր միտք ունենք։ Շատ հզոր տողատակեր ունեն մեր պոետները, որոնք շատ պետք են այսօր մեզ։ Դա էր պատճառներից մեկը, որ ես բացի իմ հիմնական գործունեությունից թատրոնում վերջերս մի քանի նախագծեր ստեղծվեցին պոեզիա, որ այդ մտքերը տողատակի թաքնված որություն փոխանցել հանդիսատեսին։ Այդ պոեզիայի երեկոներ միշտ չի, որ դերասանը թատրոնում ստանում է այն դերը, որ ինքը կուզենար, կամ միշտ չէ, որ ստացածը դերը ունի այն մտքերը, որոնք կուզեիր բեմից ասել որպես մարդ, որպես մտավորական, հասցնել հանդիսատեսին, բայց փառք Աստծո մեր պոեզիայում կան այդ ուղերձները, այսօր մարդիկ քիչ են կարդում պոեզիա, բայց սիրում են լսել, ես հասկանում, այսօր կարդալը մի քիչ դժվար է, բայց լսել ավելի դյուրին է, և օգտվելով այս իրողությունից, ես իմ ընկերների հետ անում ենք պոեզիայի երեկոներ, պոեզիա, երաժշտություն, և փորձում ենք այդ մտքերը որպես ինձ հուզող մտքերը տեղ հասցնել հանդիսատեսին։ Իսկ ինչ կկատարվի մարդկանց հետ, երբ որ մարդկանց միջից անեն պոեզիան, շատ վատ բան, շատ վատ, մարդը կվերածվի գազանի։ Ով է ձեր ամենասիրելի հայ գրողը կամ ում եք ավելի մեծ հաճույքով ասմունքում։ Ես ասմունքել բառը չեմ սիրում։ Ինչով եք փոխարինում։ Կարդում։ Կարդում։ Շատ լավ։ Կներեք, չգիտեմ, գուցե։ Ահա, ում եք ավելի մեծ հաճույքով կարդում։ Բառը մեջ արդեն այնքան ման կա։
մենք նախ իմ ամենասիրելի պոետներ մեկը չի շատ են Չարենց Խենթոնն Չարենցի Ամենասիրելի գործը ո՞րն է Չարենցից ձեր շատ կան ամենասիրելիները չեմ ուզում առանձնացնեմ շատ են Չարենց ամբողջից մի քիչ Չարենցը լրիվ ես Չարենցը համարում եմ ինձ իմ անձնական գնահատականն է մեր եթե այսպես ինձ թագ է պոեզիան ամենամեծ ադամանդը ինձ համար Չարենցն է Հավետիք Իսահակյան Համու Սահյան Խենթանում Սահյան շատ եմ սիրում նաև մեր ժամանակակից շատ լավ գրողներ ունենք այօնեք շատ քիչերն են լսել մեր վաղամերիկ Սլավիկ Չիլոյան Վահագն Մողնեցյան մեր ժամանակակիցն մեր կողքին ապրում Ժանյակը գործ հայերենով կարդում ես ես էլ եմ հայ ես էլ եմ խոսում հայերեն կա այսպիսի հայերեն էլ շատ լավն է Իսկ գրողներից, մեր հայ գրողներից, հատկապես ում տողերն են բնորոշ հենց մեր ժամանակաշրջանին։ Քիչ առաջ ասացի, բոլորի մոտ էլ կան, այ օրինակ Իսահակյանը, ես ձեզ ասում եմ կգա ոգուսով։ Ես ամեն անգամ կրկնում եւ դուք կքաղցեք ճոխ սեղանի մոտ։ Կընկնեք մուրալու հապրած որկորով հրեղեն խոսքի վեհ խոսքի կարոտ վեսոր այդ հրեղեն խոսքի եւ վեհ խոսքի կարոտը կա մարդկանց մեջ մարդը միշտ էլ ունի դրա կարիքը ուղղակի ինչը վարակույրներ փակ են պիտի փորձել բացել այդ վարակույրները որ մարդը չգնա ու չվերածվի գազանի այ օրինակ բանի մոտ Մորոյի մոտ կա այս միտքը ասում են, եթե մարդու միջից հանես արվեստը, հանես պոեզիան, մարդը կդառնա գազան, ու մենք կկանգնենք ատոմային պատերազմի շեմին։ Մենք արդեն կանգնել ենք։ Այդ մարդկանց մեջ չկա պոեզիա։ Իրանք մոռացել են, որ աշխարհը կանգնացրել են դրա շեմին, ասում ես վախեցնում են, ասում են։ Գիտեք, մեկը մյուսին վախացնում, ասում ես խելոք պայք թե չես կոճակը կսրտում, հետո ես երկիրը մոլորակը միայն ձերն է, միայն դուք եք ապրում, մենք էլ ենք չենք։ Ռադիոն եւս առանձնահատուկ դեր ունի ձեզ համար, դուք երկար տարիներ աշխատել եք ռադիոյում, այն ձեզ ինչ է տվել եւ եթե մի փոքր հիշեք այն տարիներին, ինչպես է ռադիոյում աշխատել այդ մութ ու ցուրտ տարիներին։ Ես ոքի երջանիկ պատահականությամբ հայտնվեցի ռադիոյում եւ շատ ուրախ եմ, որտեղ ռադիոյում աշխատելու տարիներին շատ ձայնի հետ կապված շատ հմտություններ ես ձեռք բերեցի։ Խոսք դարձավ ինձ համար վիզուալ պատկեր։ 11 տարվա ընթացքում 3 հեղինակային հաղորդաշար ունեցա։ Գրական երաժշտական հաղորդաշարերին հատկապես այն վատ տարիներին, երբ որ կարում էին պատի ռադիո, չկար հոսանք, ոչինչ չկար, հաղորդումը կոչվում էր քեզ համար, սկսվում էր այսպես փակիր աչքերդ, ոտքերդ դիր աթոռին ու լսիր։ Այ շատ նամակներ ունեմ ստացած, այ տեսեք ինչ հետաքրքիր այդ ծանր տարիներին մարդիկ լսում էին այդ պոեզիա էր։ Երբ ոնց էր օգնում մարդկանց, ոնց էր մաքրում, ոնց էր հանգստացնում, կյանքը շատ դժվար էր, այ աչքերը որ բացում էր, կողքը շատ դժվար կյանք էր, բայց լույս չկար, հաց չկար, ամեն ինչ անհետացել էր մեր կյանքից, կարծես թե, բայց այդ մի քանի րոպեն, որ մարդը աչքերը փակում էր ու թերապիայի նման լսում էր այդ պոեզիան, օգնում էր մարդուն կարողանալ ավելի հեշտ դիմակայել այդ դժվարություններին։
Եվ այդ տարիներին ծանոթացաք ձեր տիկնոջ հետ դերասանուհի Սաթենիկ Ախնազարյանի։ Ոչ, մենք նրա հետ ծանոթացել ենք։ Մենք համակուրսացիներ ենք, այո, ուսանողական տարիներին ծանոթացանք, իրար աչքերի նայելուց հետո նայեցինք նույն ուղղությամբ եւ որոշեցինք այդ ուղղությամբ շարունակել մեր կյանքը։ Դուք մինչև հիմա էլ շատ սիրով եք, ձեռքի բռնած փողոցում քայլում եք։ Կարող ենք ասել, որ նա ձեր գլխավոր մուսան է ձեր կյանքի։ Եթե ուզում եք թողեք։ Իսկ դուք ինչ կասեք։ Երբ ձեր գլուխը դնում եք բարձին, ինչի մասին եք մտածում, ինչն է ձեզ անհանգստացնում կամ հակառակը ինչն է ձեզ երջանկացնում։ Սկսենք վերջինից։ Ինչն է, եթե այդ օրը ստացվել է ներկայացում եւ ես կարողացել եմ մի քիչ գոհ եմ մնացել ինձնից, ես երջանիկ եմ։ Էլի կան բաներ, որոնք եթե ինչ-որ բան ստացվել է մոտդ։ Իսկ անհանգստացնում են ինչ-որ դեռ չեմ կարողացել անել, դեռ չեմ կարողացել հաղթահարել, ճանապարհ որ պիտի անցնեմ, բայց դեռ չեմ գտել, խնդիր որ պիտի լուծեմ, դեռ չեմ գտել դրա բանալին, դա անհանգստացնում է։ Եթե ձեր կյանքը սկսեիք նորից, արդյոք նույն ճանապարհով կգնայիք։ Արդեն ասացի, որ եթե նորից ինձ տրվեր մասնագիտություն ընտրելու հնարավորությունը, ես դարձյալ կընտրեի այս մասնագիտությունը, որովհետև ինձ համար սա մի մասնագիտություն է, որ անդադար զարգանալու տեղ ունի, անդադար, ոչ մի դերասան չի կարող ասել, որ ես ամեն ինչ գիտեմ, ու դրանով արդեն ինձ համար հետաքրքիր է ինքը, ոլորտ որտեղ անդադար զարգանալու տեղ կա, ինքը քեզ վրա աշխատելու, քեզ հղկելու։ Շատ շնորհակալություն, պարոն Կարապետյան, խորքային, օգտակար եւ հետաքրքիր զրույցի համար։ Ես եմ շնորհակալ հրավերի համար, հուսամ իմ պատասխանները հետաքրքիր կլինեն։ Միանշանակ կարծում եմ, այո։ Ձեր լսարանի։ Շնորհակալ եմ շատ։ Ես եմ շնորհակալ։ Պրոֆիլի հյուրը Արթուր Կարապետյանն էր, իսկ մենք դեռ կհանդիպենք։